Միաբան ասենք. «Փառք մեր Տէր Յիսուս Քրիստոսին»։ Օրհնեալ ա Տիրոջ անունը, սիրելիներ, թող Աստուած օրհնի մեզ բոլորիս։ Այսօր բժշկութեան պաշտամունք ա եւ մեր Տէրը ներկայ ա մեր մէջ։ Գիտէք, ես տենց մինչեւ խօսքը խօսալը, ես յիշեցի, երբ որ նստած էի, մի վկայութիւն, սիրելիներ, որ մի քուրիկ, նա ինքը տեսիլք էր տեսնում, եւ տեսիլքի մէջ տեսնում էր Յիսուս Քրիստոսը տենց կայնած էր, սիրելիներ, եւ սկսում էր աղաղակել լացելով, ասում է. «Յիսուսը ներկայ ա, Յիսուսը ներկայ ա, տեսնում եմ իրեն», սիրելիներ, եւ բոլոր ժողովուրդը ուրախանում էին, բայց ծառայողը լացում էր։ Եւ ժողովուրդը հարցուցին ծառայողին. «Ինչի՞ համար ես լացում»։ Ասում ա. «Եղաւ 30 տարի ծառայում եմ ձեզ, եւ ասում եմ՝ Յիսուսը ներկայ ա, էս ուրախութիւնը երբեք չեմ տեսել»։ Սիրելիներ, մեր հաւատքը կապնուած չի երեւութը, սիրելիներ, կայ մի տեսիլք, մենք այսօր հաւատում ենք Աստծու խօսքը, որ ասել ա մեր Տէր Յիսուս Քրիստոսը ներկայ ա մեր մէջ, ալելույա, օրհնեալ ա Տիրոջ անունը։ Ասոր համար, սիրելիներ, գիտէք, մենք բոլորս մարդ ենք, ապրում ենք այս աշխարհի։ Ես ուզում եմ տես մի երկու վկայութեան եւ կարճ խօսք խօսամ։ Սիրելիներ, ես ալ ունեցել եմ հիւանդութիւն, սիրելիներ, ունեցել եմ ռովմատիզմ, սիրելիներ, շատ դժուար ա, ոմանք որ ունին, գիտես ինչ ա նշանակում էդ, սիրելիներ, մի համարյա տենց մի տարի, մի տարի ու կէս այդ հիւանդութիւնը կպել էր ինձ, բայց Աստուած բուժեց, եւ ունեցել եմ ասթմա, սիրելիներ, էդի ալ շատ դժուար էր, եւ աղօթեցի, Աստուած ողորմաց, եւ ուզում եմ մի կարճ խօսամ, սիրելիներ, ոնց կատարուաւ այդ բժշկութիւնը իմ կեանքին, սիրելիներ։ Ու էսի շատ կարեւոր կէտ ա մեզ բոլորին, սիրելիներ։ Գիտէք, ես երբ որ հիւանդ էի, ես եկայ ասեցի. «Բաբա»։ Ես չգիտեմ, էս խորը «Բաբա» անունը հասկանում են կամ չէ, բայց իմ ներսը Սուրբ Հոգին խորը բացեց, երբ որ ես հիւանդ էի, գնա քու հօրդ մօտ։ Ես այդ մօտիկցումը ունեցայ եւ ասեցի. «Բաբա, ես հիւանդ եմ։ Ինձի խանգարում ա, ինձի ցաւացնում ա, խնդրում եմ, բաբ, բուժի ինձ»։ Եւ Տիրոջ ձեռքը եւ իր ողորմութիւնը, իմ հօր ձեռքը երկարացաւ իմ վրաս եւ բուժեց ինձի, թէ ասթմայից, թէ ռովմատիզմից։ Սիրելիներ, մենք այսօր, երբ որ գալիս ենք, մօտիկնում ենք, մօտիկնանք ինչպես որ հայր, ես ութ երեխայի տէր ունիմ, եւ երբ որ մի երեխա, իմ երեխայից, երբ որ նա ինքը ընկնում ա կամ վիրաւորվում ա, սիրելիներ, իմ ներսի սիրտը կտրվում ա ներսից, եւ ինչքան որ ունիմ հնարաւորութեան իրեն բուժելու, անելու եմ, սիրելիներ, երբ որ տեսել եմ մի երեխա իմ երեխաներից տխուր, անդխուր, սիրելիներ, ինքը տխուր ա, կներեք, սիրելիներ, ես եմ մօտիկցել, ասում եմ. «Աղջիկս, տղաս, ինչի ես տխուր»։ Էսենց հայր ունիմ, ինքը տեղեակ ա ամեն մարդուց, որ հիմա ստեղ ներկայ ա։ Էսի ա մեր հայրը, որ մեզ սիրում ա, եւ ինքը տեղեակ ա մեր հիւանդություններից, մեր հոգսերից, մեր դժվարություններից։ Ասոր համար թող Աստուած օրհնի մեզ, եւ Աստուած մեզ զօրացնի, որ մեր հաւատքը հիմնուած լինի, որ մենք ունենք սիրու հայր, հաւատքը նա ա։ Մենք վստահենք իր վրան, գիտեք, սիրելիներ, մենք բոլորս մարդ ենք։ Եթե այսօր նայում ենք հաւատքի գործերը, մի օր աճած, մի օր ինկած, մի օր տկարացած, սիրելիներ, բուժումները երբեք չի կատարվելու։ Սիրելիներ, ես հեսա կապացուցեմ այդ համարները Ավետարանից, սիրելիներ, որ Աստուած մօտիկցել ա տարբեր հաւատներին, եւ Աստուած բուժել ա իրենց, Յիսուս, որ իրենց անկեղծ եղել են Աստծո առաջ։ Եթե հիշում եք, սիրելիներ, մի ծնող, նա ինքը ուներ մի երեխա, սիրելիներ, որ նա ինքը հիվանդ էր, ինքը դիվահարված էր, եւ բերաւ Յիսուս Քրիստոսի մօտ, եւ Յիսուսը հարց տուաւ իրեն. «Դու հաւատո՞ւմ ես»։ Շատ հետաքրքիր խօսք, անկեղծ հաւատք, հասկանում եք, ասում ա. «Հաւատում եմ, ների իմ Տէրը հաւատությունը»։ Շատ հետաքրքիր, սիրելիներ, ների իմ Տէրը հաւատությունը։ Եւ Յիսուս Քրիստոսը ազատագրեց իր տղեն, որտեւ իր հաւատքը անկեղծ հաւատք էր, սիրելիներ։ Ինչպես որ կար, նա ինքը ներկայացրեց իր անձը, իր հաւատքը Տիրոջը, եւ Աստուած իրեն բուժեց։ Ասոր համար թող Աստուած օրհնի մեզ, եւ Աստուած մեզ զօրացնի, սիրելիներ, որ այսօր մեր հաւատքը լինի վստահված Աստծու վրա, որ ինքը մեր հայրն է եւ ինքը կամենում է։ Եթե հիշում եք բորոտը, երբ որ մոտիկցավ մեր Տեր Հիսուս Քրիստոսին, ասեց, եթե ուզում ես, եթե կամենում ես, բուժի, սրբի, մաքրի, սիրելիներ, Հիսուս Քրիստոսը ասեց, ես կամենում եմ։ Էսի մեր մեջի հավատքը լինի, որ Հիսուսը կամենում է քեզ բուժի, քեզ մաքրի, քեզ ազատագրի, էդի իր ներսի պապակն է, սիրելիներ։ Ասոր համար ես իմ խնդրանքը, թող Աստված օրհնի մեզ եւ Աստված մեզ զորացնի եւ մեր հավատքը, սիրելիներ, միշտ լինի Աստծու վրա, վստահենք իրեն լիովին, որ մենք ունենք սիրու հայր, սիրելիներ։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսը խոսած մանանեխի հադիկի հավատքը, սիրելիներ, գիտեք, ես մեկ մտածում եմ, ասում եմ, Տեր Աստված, ինչի մանանեխի հադիկը, եւ երբ որ ես քրքրեցի, սիրելիներ, ես տեսա, որ մանանեխի հադիկի չափը շատ հետաքրքիր հատկություններ ունի։ Շատ, թե ինքը շատ փոքր սերմ է, բայց իր հատկությունները շատ մեծ է։ Եւ իհարկե այսօր ժամանակը, սիրելիներ, թույլ չի տար, որ բոլոր գետերը խոսանք, բայց ուզում եմ մի գետ խոսամ, մանանեխի հադիկի չափի, սիրելիներ, հատկությունը ինքը ինչ ուժեղ հատկություն ունի, սիրելիներ։ Ամենամեծ հատկությունը այդ մանանեխի հադի չափ, սիրելիներ, ուր որ իրեն ինքը ցանում է, սիրելիներ, ինքը պայքարում է, որ կյանքը դուրս ելա, դեպի կյանքի դուրս ելա։ Ինչ ժայռի տակ ա լինի, սիրելիներ, ինչ ծանրության տակ ա լինի, ինքը հնարավորություն ա գտնելու, որ ինքը ընդեղից դուրս ելա դեպի կյանք։ Սիրելիներ, շատ հետաքրքիր սերմ, որ նա ինքը իր ներսդում շատ ուժեղ հատկություն, նա ինքը պայքարում ա, ինքը չի հանձնվում երբեք, երբեք, այլ ինքը պայքարում ա, սիրելիներ, ինքը միջնորդ տնեսում ա, որ ընդեղից դուրս ելա։ Եւ գիտեք, սիրելիներ, Ավետարանով երբ որ կարդում ենք, հիշում ենք այդ անդամալուծը, սիրելիներ, որ նա ինքը երբ որ իրեն բերին, Հիսուսը Պետրոսի տունն էր եւ հնարավորություն չկար ներս մտնելու, ժողովուրդը որ շատ էին, սիրելիներ, ժողովուրդը շատ-շատ էին։ Նայեցեք այս մարդկանց հավատքը, որ բերել են իրենց հիվանդը, անդամալուծ, սիրելիներ, եւ տեղ չունին մտելու։ Եկ մեկ-մեկ մտածում եմ, ասում եմ, եթե մենք լինենք, մենք ոնց կմտածենք, երբ որ տեղ չունենա մեր հիվանդը բերել ենք, բայց արեք նայեք այս մարդկանց հավատքը, սիրելիներ, հնարավորություն, պայքար են արել, սիրելիներ, ճանապարհ են գտել, ելել են քրիշում, քրիշը քանդել են եւ իջացրեցին իրենց հիվանդը Հիսուս Քրիստոսի ոտքերի մոտ, եւ Հիսուսը նայեց իրենց հավատքը։ Նայեց իրենց հավատքը եւ զարմացավ, սիրելիներ, եւ անդամալուծի բուժեց, օրհնյալ ա Տիրոջ անունը։ Այո, սիրելիներ, հավատքը նա ա, սիրելիներ, որ մենք չենք հանձնվում, մենք պայքարում ենք ու շատ ժամանակ Աստված թույլ ա, ինքը թույլ ա տալիս, որ տեսնա մեր հավատքը, սիրելիներ, ինչ հավատք ա, ինչ որակի հավատք ա, սիրելիներ, երբ որ թույլ ա տալիս մի քիչ նեղություն, դժվարություններ, սիրելիներ, դու ոնց ես վարվելու։ Գիտեք, սիրելիներ, կարող է դուք այս վկայությունը լսել եք, ես իմ ընտանիքի մեջ մենք դժվարություն ունեցել ենք, իմ մեծ աղջիկը էսա ներկայ այստեղ, երբ որ նոր ծնվել էր, սիրելիներ, նա ինքը հիվանդացել էր, իր կես տենց երեսը լրիվ կարմիր էր, սիրելիներ, մենք տարինք բժիշկների մոտ, սիրելիներ, բժիշկները չեն հասկանային, մի հատ պրոֆեսոր կար, մինչև մենք տնենք, հասկանում ես, պայման 2 ամիս պետք էր, որ մինչև երեխային նայել։ Եվ մի օր մենք կնոջս հետն էինք, ասեցինք, արի աղոթք անենք, մենք Տեր ունենք, մենք Հիսուս ունենք, մենք չենք կարանք 2 ամիս սպասենք, այս երեխան տանջվում է մեր ձեռքերին, ամեն օր լացում է, սիրելիներ, եւ ես սկսա աղոթել, իրոք ալ, սիրելիներ, երեխան շատ լացում էր եւ շատ դժվար էր մեզ համար, եւ երբ որ մենք սկսանք աղոթել, ասենք, Տեր, մենք քեզ հավատում ենք, որ դու կենդանի Աստված, դու կարաս բուժես իմ զաւակիս, Տեր Աստված, իմ հույսը քու վրադ ա, իմ հույսը բժիշկների վրա չի, այլ քու վրադ ա, սիրելիներ։ Գիտեք, սիրելիներ, երբ որ ես աղոթում եմ առաջի օրը, տենց աղոթքով, ծոմապահության, Տիրոջ առաջը, եղավ, սկսավ իմ ականջի ձայները գալիս, բա ուր ա Աստված, ինչի չի լսում։ Ուր ա Աստված, ինչի չի լսում, սիրելիներ, եւ ես ասեցի, ես քեզ կապացուցեմ, որ Աստված ունիմ։ Ես կապացուցեմ, որ ես Տեր ունիմ եւ իմ երեխայիս բժշկելու ա։ Եւ երկրորդ օրը ինկա նորեն Տիրոջ ոտքերի առաջ եւ խնդրում էի իմ աղջիկաս համար, որ բուժի, Տէր Աստուած, տեսնում ես մեր ցաւը, տեսնում ես իմ զաւակի ցաւը, խնդրում եմ, քու ձեռքդ երկարացիր, որ այս ձայները, այս սատանայի ձայնը, որ ամօթով մնայ, որ իմանայ, որ ես Տէր ունիմ։ Եւ երկրորդ օրը անցաւ, սիրելիներ, նորէն չկայ, եւ ձայնը աւելի ուժեղանում էր իմ ականջի, սիրելիներ, եւ ինձի ասում է, էսի ինչ հայր ունիս, որ չի ցաւում քեզ հետ, սիրելիներ, այդ ձայն աւելի ուժեղանում էր, մինչեւ չորրորդ օրը ես մտել եմ սենեակում, իմ կինը ներքեւ երեխային գրկում էր, լացում էր, սիրելիներ, ցաւերի մէջ ենք, ես ելայ իմ սենեակում եւ ասեցի, սատանայ, լսի էս աղօթքը, ասի, եթէ Աստուած չբուժեց իմ զաւակիս ալ, դու կը մնաս իմ Տէր ու Փրկիչը, ալելույա, սիրելիներ, նոյն րոպեն, որ այդ վերջի բառը դուրս ելաւ, տեսնում եմ իմ կնիկը զալում նստած էր, կանչ, տենց գոռում էր, Ռիմոն, հասի, ասում եմ, ինչ կատարուաւ, ասում է, երեխան բուժուաւ, ալելույա, օրհնեալ է Տիրոջ անունը, այո, սիրելիներ, այո, սիրելիներ, շատ ժամանակ դժուարութիւն ա ստեղծում, Աստուած ա թույլ տանում, տեսնում ա մեր հաւատքը ինչի վրայ է հիմնուած, սիրելիներ, հիմնուած ա բուժվիմ կամ չբուժվիմ, սիրելիներ, եթէ մեր երեխաները, եթէ բուժում ա չգտանք, Յիսուսը մնում ա մեր Աստուածը, ալելույա, այսի ա, սիրելիներ, Աստուած այսօր ուզում ա, սիրելիներ, այդ պայքարը, սիրելիներ, այդ յատկութիւնը, մանանեխի հատիկի յատկութիւնը շատ ուժեղ, նա ինքը ճանապարհ ա ստեղծում, նա ինքը դէպի կեանք ա ելում, սիրելիներ, խաւարից դէպի կեանք, դէպի լոյս, ինչ վիճակի մէջ ալ լինի։ Ասոր համար ես իմ խնդրանքը, սիրելիներ, այս հաւատքը գտնուաւ Յովսէփի մէջ։ Յովսէփը ինչ վիճակի մէջ ալ եղաւ, սիրելիներ, գերութեան մէջ, այդ մանանեխի հատիկը երեւաւ իր մէջ, սիրելիներ, այդ պայքարը բանտի մէջ նոյնպէս երեւաւ, սիրելիներ, այդ հաւատքը, սիրելիներ, երբ որ նա ինքը երկրորդ մարդն ալ Եգիպտոսի մէջ դարձաւ, նորէն երեւաւ, սիրելիներ, այդ հաւատքը։ Եւ այսօր Աստուած ուզում ա այդ հաւատքը մեզանից, սիրելիներ։ Ես կ'ասեմ այս վկայութիւնը եւ կ'աւարտեմ խօսքս։ Սիրելիներ, գիտէք, ես յիշում եմ, այտենց մի հատ կին բերին, ինքը բելգիացի կին էր, ինքը բելգիացի էր, բայց հոլանդերէն էր խօսում։ Գիտէք, քուրիկները վկայել են իրեն, ինքը տենց վերջը չէր գար եկեցի, առաջի անգամն էր գալիս էր եկեցի, եւ քուրիկները վկայել են, ինքը ռակով հիվանդ էր, եւ բժիշկները ասել են, որ դու 2 ամիս քեզ մնացել ա եւ դու կմահանաս։ Եւ քուրիկները վկայել են, արի, եղբայրները կաղօթեն, մեր Տէրը կենդանի ա, սիրելիներ։ Եւ երբ որ բերին իրեն, թող Աստուած ինձի ների, հասկանում ես, ես մի անգամով իմ սրտիս մէջ ասեցի, էսի ինչ բերին էս կնոջը։ Հասկանում ես, վերջէն գզուած, չգիտեմ ինչ վիճակի մէջ էր, հասկանում ես, եւ սկսեցի իմ ներսը այդ բաները գնաց։ Գիտէք, մի անգամով յիշեցի այդ համարը, որ Սողոմոն աղօթում է, ասում է. «Տէր Աստուած, եթէ օտարականներն ալ գան քու տանդ, աղօթք անես, իրենց աղօթքը լսի»։ Ու իմ ներսը փշրուաւ, ասի. «Տէր Աստուած, ինչ վիճակ ալ լինի, էս կինը եկել ա քու տանդ։ Եւ ես իրեն համար աղօթելու եմ եւ իւղով ալ օծելու եմ իրեն»։ Եւ գիտէք, սիրելիներ, երբ որ եկաւ, այդ կնիկը ինձի զարմացրեց, զարմացրեց իր հաւատքը, սիրելիներ, այսի ա, շատ ժամանակ մենք երեւութ ենք նայում, բայց չգիտենք մարդու սիրտի հաւատքը ինչ կայ։ Սիրելիներ, երբ որ եկաւ առաջ, եւ երբ որ աղօթեց, զարմացրեց, իր աղօթքը ինձ զարմացրեց։ Ասեց. «Տէր, ռակը անուն ունի։ Եւ այդ անունը այսօր շատ մարդկանց վախեցրել ա, շատ մարդկանց։ Երբ որ լսեն այդ անունը, ռակով հիվանդ ես, արդեն մարդը, սիրելիներ, շատ վախենում ա։ Բայց քու անունդ ռակից ամենամեծն ա, ալելույա»։ Եւ սիրելիներ, այդ կնիկը ինքը բուժուաւ։ Ինքը բուժուաւ, սիրելիներ, ու Աստուած իր մեծ ողորմութիւնը արեց։ Ասոր համար թող Աստուած օգնի մեզ։ Աստուած մեզ զօրացնի։ Մեր Տէրը կենդանի ա, ներկայ ա մեր մէջ, սիրելիներ։ Հաւատանք, վստահենք իրեն, մօտիկնանք իրեն, ինչպէս որ հայր, ինչպէս որ պապա, հասկանում եք, սիրելիներ, եւ Յիսուսին, երբ որ աշակերտները եկան, ասեցին. «Սովորացուր մեզ աղօթքը», ասեք, «Հայր մեր, Հայր մեր, դու մեր հայրն ես, ալելույա», եւ ինքը տեղեակ է ամէն բանից։ Սիրելիներ, թող Աստուած օրհնի, ու ես հաւատում եմ, ես հաւատում եմ, այսօր եկել եմ այդ հաւատքով, սիրելիներ, որ այսօր բուժումները կատարելու է, որտեղ մեր Տերը ստեղ ներկայ է, ալելույա, ամեն։